Ըստ իմ ունեցած տեղեկությունների, Հայաստանի փոքր ու միջին ձեռնարկությունների զարգացման ազգային Կոմիտե հիմնադրամի մասնաճյուղերը ստացել են ծանոթագրեր առայն, որ սույն թվականի մարտի 16-ին պետք է փակվեն։ Ինչպես նաև մասնաճյուղերի գրասենյակների սեփականատերը նույնպես ստացել են ծանոթագրեր, որ սույն թվականի ապրիլի 1-ից հնարավոր է այլևս չերկարաձգվեն և այդ տարածքները հետ հանձնվեն։ Հարկ եմ համարում նշել, որ ի սկզբանե Հայաստանի ՓՄԴԶԱԿ-ը ստեղծվել է մարզերում գործունեություն իրականացնելու նպատակով, և ապա այդ մարզային կառույցների համակարգման համար ստեղծվել է Երևանի գլխամասնային գրասենյակը։ Այժմ ստացվում է այն, ինչի համար ստեղծվել են այդ կառույցները, այժմ փակվում են, սակայն գլխամասնային գրասենյակը մնում է, որը ըստ էության պետք է համակարգեր այդ փակվող մասնաճյուղերը։ Կառավարության ծրագրում շեշտվում է, որ ՓՄԶ ոլորտը պետք է զարգացվի տարբեր կառույցների և հարթակների միջոցով։ Ինձ անհասկանալի է, ինչի են փակվում այդ կայացած կառույցները և ինչի համար պետք է փակենք այդ կայացած մասնաճյուղը և ստեղծենք նորերը, այն դեպքում, որ միայն 2018 թվականին ՓՄԶ պետական աջակցության շրջանակներում մոտ 4000 սկսնակ և գործող փոքր միջին ձեռնարկությունների տրամադրվել է այդ մասնաճյուղերի միջոցով 8979 աջակցություն։ Եվ ավելացնեմ, որ այս մասնաճյուղերը լավագույնս տիրապետում են իրենց տարածաշրջանի բիզնես պոտենցիալը և իրավիճակին։ Հարցս կայանում է հետևյալում. արդյոք նպատակահարմար չէ այս ամենը իրականացնել արդեն գործող կառույցների միջոցով և չփակենք գործողը և ստեղծենք նորերը։ Հարցին կպատասխանի տնտեսական զարգացման և ներդրումների նախարար Տիգրան Խաչատրյանը, պարոն Խաչատրյան, համոզեք։ Շնորհակալություն, պարոն Եղազարյան, իրականում հարցի մեկնաբանությունը հավանական է նաև հաղորդակության պատճառով որոշակի խեղաթյուրման է ենթարկվել, օրենքի պահանջ է, որ երբ կառույցը գնում է օպտիմիզացման և հնարավոր է գետ 1 աշխատատեղի կրճատում, ապա պետք է ծանուցեն բոլորը։ Համապատասխանաբար փոքր և միջին ձեռնարկատիրության ազգային կենտրոն հիմնադրամի բոլոր աշխատակիցները օրենքով ստանված կարգով ստացել են ծանուցում այն մասին, որ սահմանված ժամկետը ավարտելուց հետո հնարավոր է այդ աշխատակիցների մի մասը վերահաստատվեն իրենց տեղում կամ իրենց կատարվի այլ աշխատանքի անցնելու առաջարկ, կամ հնարավոր է լինել նաև դեպքեր, որ այդ աշխատակիցները չշարունակեն աշխատել։ ԱՄՆ-ին խոսքը չի վերաբերվում այն մասին, որ տարածքային կառույցներում ներկայում աշխատող անձիկ չեն շարունակելու, այլ վերաբերվում է այն մասին, որ շարունակվելու են առավել արդյունավետ ձևով աշխատել։ Մենք ունեցել ենք հանդիպում բոլոր տարածքային կառույցների ներկայացուցիչների հետ, ես բերեմ օրինակներ, որ պարզ լինի։ Մենք ունենք յուրաքանչյուր տարածքում աշխատող 2 մարդ այն դեպքում, երբ այդ 2 մարդու աշխատանքը 1 ամսվա ընթացքում հանգում է ընդամենը 2 կամ 3 ամսվա ընթացքում, չէ, նույնիսկ տարվա ընթացքում 2 կամ 3 վարկային փաթեթ դիտարկելու։ Մտադիր ենք ներդնել նոր ցուցանիշների համակարգ, այնպես որ նրանցից յուրաքանչյուրն ունենա աշխատանքային 86 զբաղվածություն, և դեպք առ դեպք քննարկելուց հետո միայն կորոշվի, թե ինչպես են շարունակելու մեր տարածքային կառույցների աշխատանքը, իսկ նրանք շարունակվելու են վստահաբար։ Կա որոշում, որ շարունակվելու են արդյունավետ եղանակով, համապատասխանաբար ես խնդրում եմ նաև ձեզ հատուկ նկատառումներ ունենալու դեպքում գրավոր փոխանցել ձեր նկատառումները այն կետերի շուրջ, որոնք դուք կցանկանայիք, որ հաշվի առնվեն, և մենք դրանք անպայման կդիտարկենք։ Կարող եք արձագանքել, եթե անհրաժեշտություն տեսնում եք, 1 րոպե մնաց։ Ես գրավոր արդեն դիմել եմ ձեզ, և ուզում եմ նշեմ, որ այս ընթացքում այդ մասնաճյուղերի աշխատակիցները կրճատվել են հասնելով 2-ի, այսինքն մենք հասել ենք այն մինիմալին, որ արդեն եթե 2 աշխատողներից 1-ին է կրճատենք, ասենք մասնաճյուղը մի հոգով պետք է գործի, նպատակահարմար չէ, այսինքն մենք հասել ենք այն մինիմալ շեմին արդեն։ Չեմ կարծում, որ 2 աշխատողներին էլ պետք է կրճատենք ու մի հոգով մասնաճյուղ պահենք։ Մենք մտադիր ենք այլ կերպ վարվել,
նաև առաջարկել ենք իրենց նույնպես ներկայացնել նկատառումներ այն մասին, որ եթե կլինեն մարզեր, որտեղ էֆեկտիվ ձևով աշխատանքների ծավալը պահանջում է 2, գուցե 3 աշխատակից, ապա մենք այդպես էլ կանենք։ Եթե կլինեն դեպքեր, երբ որ մենք տեսնում ենք, որ աշխատակիցները բավարար չափով ծանրաբեռնված չեն, կբացատրենք, եւ մենք այն ժամանակահատվածում, երբ կա թերբեռնված աշխատանքի շրջան, կունենանք այնքան աշխատակիցներ, ովքեր արդյունավետորեն ներեն գրաված այդ աշխատանքների կազմակերպման հարցում։ Վստահ եղեք, որ ոչ մի արժանի ներդրում ունեցող անձ իր աշխատանքը չի կորցնելու, եւ երբ որ նշում եք 3-ը դարձել է 2, իրականում մենք ֆունկցիոնալ առումով այդտեղ որևէ կրճատում չենք արել, դա անցյալում տեղի ունեցած փոփոխություններ եղել, վերաբերվել է միայն սպասարկող անձնակազմին։ Մասնագիտական կազմում այդ հատվածում կրճատումներ չեն եղել։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։